Բարի երեկո։ Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր երկար չեն կարող մնալ առանց մարդկային շփման ու հաղորդակցվելու։ Ուստի հիշում են, որ յուրաքանչյուր երեքշաբթի եւ ուրբաթ ժամը 21:25 րոպեին Երևան հեռուստային կերության ուղիղ եթերում իրիկնային ժամադրությունն է։ Երբ մարդը դիմում է Աստծուն, դա աղոթք է։ Երբ Աստված դիմում է մարդուն, ներշնչակ։ Հավանաբար չափազանց մեծ ու աննկարագրելի ներշնչանքի արդյունքում իհայտ եկան արվեստի տեսակները, թե որն է դրանցից հնագույնը ասել դժվար է, բայց եվ կարելի է ենթադրել, որ գուցե հենց եդեմական պարտեզում իհայտ եկավ հնագույն արվեստներից մեկը, իհարկե Աստծո ստեղծագործություններից հետո միայն։ Այնտեղ կային բոլոր նպաստավոր պայմանները, նախ եւ առաջ երկու գլխավոր դերակատար եւ միակ գլխավոր եւ հստապահանջ հանդիսատեսը։ Ութայև Վախճանը չափազանց տխուր էր, բայց կարելի ասել, որ գլխավոր հերոսները փայլուն կերտեցին իրենց կերպարները, իսկ միակ հանդիսատեսը հստապահանջ էր ու անաչառ։ Անցել են հազարամյակներ, քաղաքակրթություններ ու էլի կանցնեն, բայց մարդկությունը մշտապես բաժանված կլինի երկու հիմնական խմբերի՝ արվեստը արարողների ու այսօրվա ժամանակակից լեզվով ասած սպառողների։ Չէ, արվեստին այս բառը չսազեց, ավելի շատ արվեստը գնահատողների, վայելողների կամ ուղղակի ընդունող ու չընդունողների, ու դժվար է պատկերացնել մի խումբը առանց մյուսի։ Արվեստը արարողները չեն պատկերացնում իրենց կյանքը առանց հանդիսատեսի, ունկնդրի, ընթերցողի, վերջիններս էլ չեն պատկերացնում իրենց կյանքը առանց վերանշվածներին թեկուզ քննադատելու։ Ինչևէ, թեև Շեքսպիրյան իմաստությունից կյանքը բեմ է մարդիկ դերասան անցել է երկար տարիներ, եւ այդ իմաստությունը հետս հետե դառնում է էլ ավելի արդիական, այնուամենայնիվ թատրոնը եղել եւ մնում է իրական թատրոնը եղել եւ մնում է հնագույն եւ հավերժական արվեստներից մեկը, եւ կմնա այդպես, քանի դեռ պտտվում է երկիր մոլորակը, քանի դեռ կան մարդիկ, ովքեր ասելիք ունեն բեմից, եւ մարդիկ, ովքեր պատրաստ են այն լսելու։ Ես սիրո ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա ժամադրության հյուրին, եւ կարծում եմ, որ շատ շատերի սրտով կլինի, որ այսօր մենք ժամադրվել ենք Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Տիգրան Ներսիսյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բնականաբար մեր զրույցը կլինի թատրոնի մասին, թատրոնի շուրջ, ձեր արվեստի եւ այն ամենը, ինչ այսօր կազմում է մեր ներկայությունը, մեր իրականությունը, իսկ թատրոնը երևի մեր իրականության ամենագեղեցիկ մասերից մեկն է։ Իհարկե, թատրոնը անբաժանելի մասն է մեր հասարակության, մեր կյանքի, մեզ շրջապատում է իր գեղեցկությամբ։ Գիտեք ինչ, ես ամբողջ իմ կյանքը, ամենայն դեպս գիտակից կյանքը թատրոնում եմ անցկացրել, թատրոնով եմ ապրել, եւ այսօր էլ իմ կյանքում այն իր ուրույն տեղը ունի, եւ կարծես թե ես ինքս իմ մեջ այդպես պահը զգացել եմ, ֆիքսել եմ պահը, որ մի օր չկա, որ ես առանց թատրոնի չապրեմ, որովհետև նույնիսկ եթե ես զբաղված չեմ թատրոնում, թատրոնով չեմ այդ օրը կամ փորձեր կամ ներկայացումներ, ապա նույնիսկ թատրոնն է զբաղվում մենք եւ ընտանիքում, նույնիսկ մեր հանգստանալու պահերին, մեր կենցաղում պարզվում է, որ անընդհատ թատրոնի հետ ենք եւ թատրոնը մեզ հետ է, մեր սրտում է։ Սա չգիտեմ ցավ է թե երջանկություն, արդեն չգիտեմ, որովհետև այդքան լցվել, այդքան լինել թատրոնի մեջ եւ թատրոնով, դա իհարկե բարդ է։ Ընդհանրապես դերասանների շրջանում ասում են, որ մասնագիտություն չէ դերասանությունը եւ ոչ էլ ապրելակերպ, ավելի քան այլ ախտորոշում պարզապես, չակերտավոր, բայց իհարկե լավ իմաստով, քանի որ եթե հիվանդանում ես թատրոնում, իհարկե հիվանդության նման մի բան է, որը որ գիտեք ինչ,
ամբողջովին քեզ կլանում է, ամբողջովին քեզ քեզնով է զբաղված ինքը եւ դու իրենով, եւ կարծում եմ դա բնական է, այդպես էլ պետք է լինի, որովհետեւ եթե դու պրոֆեսիոնալ ես, եթե դու չգիտեմ, գիտեք, ամպա գորգոր չհնչի, բայց եթե պատրաստվել ես նվիրել քեզ ամբողջովին թատրոնին, իսկ թատրոնը գիտեք խանդոտ է, թատրոնը չի սիրում, երբ դու իրեն կիսում ես մեկ ուրիշի հետ, մեկ այլ հասկացողության հետ, և թատրոնը կարող է նաև վրեժխնդիր լինել, և դրա համար երբ դու տրվում ես ամբողջությամբ իրեն, այստեղ արդեն իսկապես իմաստը ամբողջովին փոխվում է, և կյանքիդ, և ընդհանրապես քո ապրելու տեսակի ձևի, բայց ես դա համարում եմ նորմալ, այդպես պետք է լինի, կարծում եմ, և բոլոր պրոֆեսիոնալները այդպես են։ Իհարկե, առանց նվիրումի չի լինի, և մենք քիչ հետո կխոսենք այն մասին, թե ինչպես խանդոտ թատրոնը վերաբերվեց այն հանգամանքի, որ դուք նաև երբեմն կինոյում եք զբաղված լինում, բայց ես կուզենայի մենք հիմա շարունակենք թատրոնի թեման, այնուհետև անպայման կխոսենք նաև ձեր կինոարվեստի մասին։ Այն հանգամանքը, որ թատրոնի մասին առաջին վկայությունները մեր հայ պատմության մեջ վերաբերում են մեր թվարկությունից առաջ 53 թվականին, մեր հայերիս վրա, որևէ լուրջ պարտավորվածություն դնում է, թե ոչ, թե պարզապես պատմությունը այդպես է գրանցվել։ Ոչ, իհարկե, անխոս պարտավորվածության զգացում է դնում, որովհետև եթե պատմությամբ արդեն իսկ եկել է, եթե պատմությամբ արդեն իսկ փաստացիորեն թատրոնը իր տեղը, իր դիրքը ունի ազգի գիտակցության մեջ, ազգի կենցաղում, հասարակական մտածողության մեջ, ուրեմն դա ինքնին իրենով իսկ բերում է պարտավորվածության զգացում պահպանելու պատմությունից եկած այդ ժառանգությունը կրելու, ունենալու և դրա վրա իսկ այդ հենքի վրա իսկ շարունակելու և զարգացնելու, որպեսզի չկորչի այն, ինչ որ պատմականորեն և պատմությամբ եկել է, հասել է մեզ այսօր, և մենք այսօր բնականաբար կարծում եմ, որ պարտավոր ենք սերունդներին փոխանցել, և այսօր ես պետք է ասեմ, իհարկե, մի քանի օր է անցել նաև թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ, այո, մարտի 27-ը, և օգտվելով առիթից ես ուզում եմ բոլոր իմ գործընկերներին, բոլոր թատրոնի մարդկանց, այն մարդիկ, որոնք որ թատրոնով են զբաղված և իրենց կյանքը նվիրել են թատրոնին և նվիրել են թատրոնին և շարունակում են այդ գործը, ես բոլորին շնորհավորում եմ այդ օրվա կապակցությամբ, այդ մարդիկ են իրենց վրա կրում այն բեռը, որը որ տրված է, և այդ մարդիկ են շարունակում այդ գործը, որպեսզի այդ հրաշքը, որը որ կոչվում է թատրոն, նորին գերազանցություն թատրոնը, միշտ լինի մեզ հետ և ուղեկցի մեզ։ Ես կուզենայի մենք խոսենք դերերի մասին ձեր կյանքում, ես գիտեմ, որ բավականին շատ են, շուրջ 30 կերպար, և կա այսպիսի արտահայտություն, ասում են, թատրոնում չզբաղված դերասանները նման են ուրվականների, որոնք փնտրում են մարմին, որի մեջ կարող են բնակություն հաստատել։ Կարծում եմ, դուք երբևէ նման խնդիր չեք ունեցել, որովհետև ամենահետաքրքիր և ամենադիտարժան ներկայացումներում գրեթե միշտ գլխավոր դերում եք եղել, բայց այնուամենայնիվ այսօր կա որևէ երազած դեր, որ դեռ չեք կերտել կամ հետաքրքիր կլիներ մարմնավորել։ Գիտեք ինչ, ընդհանրապես գրականությունը այնքան հարուստ է, և դրամատուրգիան, և համաշխարային, և ռուսական, և մեր ժամանակակից, նաև և մեր հայ դասական, այնքան հարուստ է այդ և կերպարներով, նյութի մեջ եղած կերպարներով, որ շատ կան այդպես, գիտեք ինչ, երազել, ուղղակի դու ցանկանում ես, որպեսզի այն խումբը հավաքվի, այն մարդիկ լինեն քո շուրջը, որը որ շատ կարևոր է, ում հետ ես աշխատում, ովքեր են քո գործընկերները, ովքեր են քո պարտներները, և իրենց հետ ստեղծել այն
կերպարը, որը որ քեզ հնարավորություն է տրվել, սա է ավելի կարևոր, որովհետև այդ միջավայրում է ստեղծվում, այդ մարդկանց հետ միասին, այդ ռեժիսորի հետ, այդ խմբի հետ, դերասանական խմբի հետ, հետ է ստեղծվում. Նույնիսկ անկախ նրանից, թե որքան լավ եք պատկերացրել դերը, այդ միջավայրն է ստեղծում երևի հիմա, ուղղակի ընդունված է խոսել այդ էներգետիկ դաշտի մասին, այնուամենայնիվ այն առկա է, այն կա, և ոչ միայն այդ դերասանական անսամբլի մեջ, այլև հանդիսատես դերասան, խաղընկեր դերասան, այդ ամենի մեջ ստեղծվում է լավ կամ վատ մթնոլորտ։ Իհարկե, եւ այդ էներգետիկ դաշտը շատ կարևոր է։ Գիտեք ինչ, այդ համագործակցությունն է ստեղծում։ Նախ անսամբլը, նախ աշխատանքը բոլորի հետ, որովհետեւ մենք մի քիչ դժբախտ ենք, այսպես ասած, արտիստ կոչվածը, որովհետեւ նա կախվածություն ունի շատ հանգամանքներից, շատ հանգամանքներից, եթե նկարիչը կարող է իր կտավի առաջ նստած ստեղծագործել առանձնանալ, գրողը թղթով իր գրչով, ապա դերասանը կախվածություն ունի շատ հանգամանքներից, նյութից, իր շուրջ կատարվող բոլոր իրադարձություններից, թատրոնում կատարվող, և իր գործընկերներից, պարտներներից, և ռեժիսորից, բոլորից, նյութ, մարդը ընդհանրապես, որ ասում են մարդկային գործոնը, մարդկային գործոնը լույսից, տեխնիկայից, ամենից, զգեստից, այդ ամենը իրար հետ այդ անսամբլն է, որը որ որից հետո որ արդեն գալիս է արդեն որակը, ինքնին թելադրում է որակը, այս կախվածության առումով է մի քիչ դերասանները դժբախտ, բայց նաև պետք է ասեմ, որ հրաշքն է նաև այդտեղ, և այս անսամբլին, այս հրաշքին, որը որ այդ կայացման մեջ է լինում, ստեղծագործողների, համախոհների այդ կայացման ժամանակ, արդեն իսկ միանում է նաև հանդիսատեսի այդ շփման պահը, հանդիսատեսի հետ այդ հրաշքի պահը, որը որ միայն դու կարող ես թատրոնում տեսնել, միայն կարող ես տեսնել բեմում, դա արտիստի, մարդու, քաղաքացու, և որովհետև ինչ կերպ արել ստեղծես, ինչ կերպ արել խաղաս, ինչ էլ անես, դու պետք է նախև առաջ քո քաղաքացիական դիրքորոշում ունենաս, առաջին հերթին կապ չունի դու Ռոմեո ես խաղում, Հովհաննես Թումանյան ես խաղում, թե Սողոմոն Թեհլերյան, կապ չունի, դու պետք է ունենաս քո քաղաքացիական դիրքորոշումը, և այդ ժամանակ է, որ հանդիսատեսի հետ այդ կապը, այս պահին, այս վարկյանին կատարվողը, որը որ այս պարագայում էլ դերասան ամենաերջանիկն է, որովհետև ոչ մի ստեղծագործող այդ պահին հենց գուցե երևի երաժիշտը, որը ստեղծագործում է նաև հենց հանդիսատեսի անմիջական ներկայությամբ, դերասանը այստեղ երջանիկ է այդ պահի, այդ համագործակցության, այդ հենց այդ վարկյանին կատարվող հրաշքի, այդ էներգետիկ դաշտը կրկնապատկվում է այն, որը որ ստեղծել էին համախոհները իրար հետ։ Ես այս պահին պիտի խոստովանեմ, որ տարվեցինք զրույցով, իսկ մենք առանձնացրել էինք շատ հետաքրքիր հատվածներ ներկայացումներից, և ես չգիտեմ, պիտի հասցնենք դիտենք գոնե փոքրիկ կարճ հատվածներ, իհարկե մենք ավելի շատ դուք այս պահին խոսեցիք անսամբլային և մտածողության մասին և ձեր խաղընկերների, բայց մենք ընտրել ենք մեծամասամբ մենախոսություններ, քանի որ այսօր դուք եք և անհատ եք մեր հյուրը, և մենք դիտենք մի հատված Դաստայևսկու Ոչիր և Պատիժ ներկայացումից, կլսենք հետո մեկնաբանություններ, և կշարունակենք մեր զրույցը, խնդրեմ տեսանյութը։ Այդ ամուսնությունը չի լինի, քանի դեռ ես ողջ եմ, չի լինի, Դունյա, դժվար է Գոլգոթա բարձրանալ, դժվար է, ուրեմն վճռված է Ավդոթի հրամանը, ամուսնանում է գործարար խելամիտ մարդու հետ, որը փող ունի, ասում է, բարի է, ինչու պիտի բարի չլինի, ինքը գնացքով է մեկնում, իսկ նրանց 90 վերստ սայլով է ուղարկում, բայց այստեղ խոսքը ես լուժինի ժլատությունը չէ, այլ այդ բոլորի ձևը, բայց դու, Դունյա, դու, չէ որ դու պետք է ապրես այդ մարդու հետ, բայց չէ որ քույրը սե հաց կուտի,
բայց իր հոգին չի փոխի բարեկեցությամբ, իրեն մահից փրկելու համար իրեն չի դավաճանի, իսկ այն ցամար վաճառում է, այսպես որ գնաս Սոնյայի ճակատագրին էլ կարժանանաս, Սոնյա Մարմելադովա, հավերժական Սոնյա, քարի դեռ կանգուն է աշխարհ. Դուք երկուսով չափել եք զոհաբերությունը, իսկ ինչ եք մտածել իմ մասին, իմ մասին? Ես ձեր զոհաբերության կարիքը չունեմ, քույր, չունեմ, պետք է ինչ-որ բան անել, դու հասկանում ես Ռադիոն Ռամանովիչ, Սվիդրի գայլովներից և նրա նմաններից ինչով կպաշտպանես մորդ և քրոջը։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ այսօրվա մեր ժամադրության հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Տիգրան Ներսիսյանը։ Շարունակենք մեր զրույցը, իհարկե շատ հաճելի կլիներ յուրաքանչյուր հատվածը դիտելուց հետո լսել մեկնաբանություն, բայց կան հարցեր և կարծում եմ, եթե թատրոն անպայման մեկնաբանման կարիք ունի, երևի դա թատրոն չէ, այն կամ ընկալում են, կամ չեն ընկալում։ Հետաքրքիր է, որտեղ է սկսվում և որտեղ է ավարտվում Տիգրան Ներսիսյանի դերասանությունը, անմիջապես բեմ բարձրանալիս և այնուհետև իջնելիս, թե երբեմն լինում է, որ այն կենցաղ և կյանք է անցնում։ Ոչ, իհարկե, այն պահից, երբ սկսվում է և այն պահին, երբ ավարտվում է, որովհետև դա մասնագիտություն է, գիտեք, հիմա հենց դա է մի քիչ խախտվել, մի քիչ այսպես, այսինքն պրոֆեսիայի այդ գիտակցումը, որ դա մասնագիտություն է և դու գնում ես աշխատելու, աշխատանքի ես դու գնում, դա աշխատանք է, և ծանր աշխատանք, և դժվար աշխատանք, գիտեք ինչ, ես չգիտեմ մի դերասանի, գուցե եթե գիտեք ինձ հուշեք, համենայնդեպս ես չգիտեմ, որը որ այսպես ուրախ թրջկոտելով և այսպես հաճույքով այնպես գնում է ներկայացման, ես չգիտեմ նույնիսկ սկսած այն ամենամեծ մեր դերասաններից, փառահեղ դերասաններից, որոնք որ կրել են իրենց վրա ամբողջ հայոց թատրոնի պատմությունը, ես չգիտեմ մի դերասանի, որը որ այդպես հանգիստ առանց որևիցե ինչ-որ դքննություն է, ամեն օրը քննություն է, ամեն օրը դա տառապանք է, դա այսպես ծախս է և պատասխանատվության զգացում, իհարկե, և դրա համար ներկայացման օրերը համենայն դեպս ինձ մոտ բոլորը գիտեն, իմ հարազատները և մարդիկ, որոնք որ ինձ ճանաչում են, իմ ընկերները, մոտիկ գիտեն, որ ինձ դիպչել պետք չի, ինձ անհանգստացնել պետք չի, նույնիսկ գիտեք այնպես կենցաղային շատ չնչին հարցերով, ես այդ օրը ոչ մի հավ չեմ ուզում զբաղվել, ես այդ օրը սպասում եմ, որպեսի գա այդ վարկյանը, երբ ես պետք է բարձրանամ բեմ և պետք է ավարտեմ իմ գործը, իմ աշխատանքը ավարտեմ չզբաղվելով այլ հարցերով, սա մասնագիտությունն է, և կարծում եմ, որ ավարտվում է այո այդ ծափահարություններով, հանդիսատեսի հետ, հանդիսատեսի կողմից տրված քեզ այդ գնահատականով, այդ հրաշքով, հետո արդեն կյանքն է, կյանքը, այն կյանքը, որը որ մենք ապրում ենք, բայց իհարկե այստեղ մի պահ կա, որ այո կարող արտիստը ինչ-որ տարբերվում է կարծես, թե, որովհետև այսպիսի բան կար նաև, երբ Հրաչյա Ներսիսյանը քայլում էր փողոցով, եթե նույնիսկ Հրաչյա Ներսիսյանը ինչ ճանաչեին, այո ասում էին, որ տեսեք արտիստ է, իմ հոր հետ է այդպիսի դեպք եղել Ռուսաստանում Բաբկեն Ներսիսյանի հետ, որ Ռուսաստանում մի նստած մուրացկան փող է մուրալուց եղել և հայրս մոտեցել է, տվել է, դեռ Ռուսաստանում ինչ-որ մի քաղաքում հյուրախաղերի ժամանակ, և տվել է փողը և անցել է առաջ, այդ մուրացկանը ետևից ասել է արտիստ,
տալու ձևի մեջ էլ է խաղ երևի արտիստ հայրս շրջվել է մտածել է ասել է ինչպես իմացար որ ես արտիստ եմ ասել է երևում է որ դուք արտիստ եք հասկանում եք այս հանգամանքը հնարավոր է որ լինի որովհետև արտիստը ինքնին էմոցիոնալ իր ներքին աշխարհով բայց թատրոնում սկսում է ներկայացումը վարակուրը բացում է եւ փակվում է դրանով ավարտվում է ասում են նույնիսկ խոնարհման ժամանակ պետք է դերասանը դուրս գա կերպարից եւ գա որպես ուղակի անհատ այսինքն կերպարից դուրս գա եւ գա որպես Իհարկե գիտեք այդ ընդհանրապես այդ կերպարի նախ պետք է դա շատ բարդ թեմա է կերպարի մեջ մտնել որովհետև այդ կերպարի մեջ մտնել եւ դուրս գալ որովհետև երբ Արմեն Բարոսիչի հետ Ջիգարխայան նկարանում էի մի ֆիլմում դե ինքը շատ հումորով մարդել է երբ կամերան միացնում են ասում են մոտոր ասում էր վերջ ես կերպարի մեջ եմ խնդրեմ ես պատրաստ եմ դրա բան էս պահը նաեւ իհարկե լուրջ խոսակցության առիթ է բայց իհարկե կե ասածս կարծում եմ հստակ պետք է պարզ լինի որ վարակույրը ավարտում է ամեն ինչ եւ արդեն խոնարհումի ժամանակ այդ պակլոնի ժամանակ արդեն դա արդեն այլ process է բացարձակ այլ process է դա ներկայացման հետ կապ չունի դու չես կարող այն մարդը լինել որը որ իհարկե թողած ազդեցությունը կա, ամենը կա, գիտեք, մթնոլորտը կա այդ վիճակ, այդ աուրան դեր գործում է եւ ներկայացման եւ ներկայացման թողած ազդեցությունը եւ քո ներքին վիճակը, բայց իհարկե դեր այդ ավարտված է։ Յուրաքանչյուր տարի ապրիլի 24-ին մենք միշտ խոսում ենք նաեւ այն մասին, որ միայն ապրիլից 24-ի ապրիլի 24-ից մինչև մյուս ապրիլի 24-ը չէ որ պիտի խոսենք այդ երևույթի մասին, եղեռնի մասին եւ այսօր երևի ճիշտ ապրիլ ամսում են գտնվում, բայց այնուամենայնիվ դեռ երկու շաբաթ կա այդ օրից, իսկ ես այս պահին առաջարկում եմ միասին դիտել մի հատված Ոտքի դատարանն է գալիս ներկայացումից։ Բերջ Զեյթունցյանի Ոտքի դատարանն է։ Որից առաջ եւ գուցե նաեւ հետո մեկնաբանություններն ավելորդ են։ Խնդրեմ տեսանյութը։ Արդարություն ասացիր, հասկանում ես ինչ ասացիր, կո այդ միամիտ, կո այդ բարի աչքերով, հետ վերցրու խոսք է, իչ ձեր ասում, հետ վերցրու։ Իս բիտնիսի, Վերցական տարում ոտքերից կախված հայկինը իսկ այդ նույն ծառի տակ մետված նրա մեկ տարեկան երեխա չէ որ մայրը ողջ է և գլխի վայր վիճակում ձեռքերը ձգում էր դեպի իր զավակը երեխաներին անզոր թևիկները պարզել էր մորը բայց նրան ձեռքերը չէին հասնում իրար հասկանում եք չէին ասում, որ ինչ են դուրս գալիս, ինձ արդարացրին և այն մեծ ոչիրը մեղմացավ, իսկ մաղք այն անթաղ կնոջ, որ իր ոսկրը ձեռքերով չորս ամցական մանկիկին սեղմել էր կրծքին, իսկ դու գիտեք, որ երբ ամիսներ անձնրանց թաղեցին, մանկիկի կմաղքը պոկվեց մոր գրկից և պշուր եղան։ Չեք դիման, արդյունքներ իրենք իրենց հոսում են, հայացքներս խնդրում են խնայել ձեզ, բայց ինչու պետի խնայել, ինչու, ում հաշվին այն մանչերի, որոնց շալում էին իրար ետևից, Եվ կրակում փորձելու համար, թե մեկ գնդակով քանիսին կարելի է սպանել, թե այն մանչեի, որոնց դարսում էին իրար վրա, և սրիմի հարվածով գլխատում փորձելու համար իրենց բացկի ուժը, արդարություն ասացիք, ինչ արդարություն, տեսնում եք, հարգելի տիկնայք, տեսնում եք, հարգելի պարոնայք,
Ոչ իրը կատարվեց, ոչ իրա գործը պատժվեց, վիշարուն արդարացվեց, էլ ինչ եմ ուզում, էլ ինչ եմ ուզում, որևէն մորանանք, մորանանք այն հղի կնոջ, որի ոլով այն էին պատրել, անդամահատել, նախորոգ գրած գալով, թե պտուղը տղա է լինելու, թե աղջիկ, եվ տանուլ տված ասկյարը, Կտոր կտոր էր անել դեր լուս աշխարհ չտեսած մանկիկին, ուրեմն ես ինձ պարգևած կյանքով, մեղմացրի դրանց դեմ կատարված ոճիրը, ուրեմն իմ մահն էր պետք, իմ մահն էր պետք, իմ մահն էր պետք։ Յուրաքանչյուր անգամ, երբ դիտում ենք տեսանյութ այստեղ տահավարում հյուրի հետ, ես ափսոսում եմ, որ հնարավորություն չկա և դիտելու տեսանյութը և անմիջական այս ռեակցիան և մեկնաբանությունները, որ այստեղ տեղի է ունենում հյուրի կողմից, դրանից բավարարապես զրկված է հեռուստադիտողը, բայց ես փորձեմ ինչ-որ բաներ այսպես հիմա ասել, նախ և առաջ, որ դիտում ենք, պարոն Ներսիսյանը խոստովանեց, որ այդ պահին ոչ միայն այս մենախոսության մեջ բեմը իր համար տարերք է, տարերք, որում չկա ոչինչ բացի իր դերից, կա և չկա հանդիսատես, ես մոտավորապես ճիշտ արտահայտվեցի։ Իհարկե, դա գիտակցման մեջ է քո, որ հանդիսատեսը կա, բայց այդ չորրորդ պատը, որի մասին մենք միշտ խոսում ենք, դա առկա է, ամենայն դեպս ինձ համար տարերք է, և եթե այդ պահին խանգարում է ինչ-որ մի բան, պատկերացնում եք, տարերքի պահին խանգարում է բջջային հեռախոսը, այն ոչ պարտաճանաչ կամ դաստիարակված հանդիսատեսի կողմից, որը որ վերցնում է և խոսում է այդ պահին, կամ խոսակցություն նույնիսկ կուլիսներում քո, ասենք, գործընկերների կողմից, այդ տարերքը խանգարելու ժամանակ հենց այդ պահին ավարտվում է ամեն ինչ, վերջանում է ամեն ինչ, քան շատ նուրբ է այդ պահը, նուրբ է իհարկե, շատ նուրբ, բազմաթիվ թեմաներ, հարցեր, բայց ես անպայման ուզում եմ մենք խոսենք հանդիսատեսի մասին այսօրվա, ասում են, որ այդ ձեր դեպքում ուսուցիչ ասելով նախ և առաջ երևի ձեր հայրը, հետո առաջին հերթին, հետո բնականաբար բոլոր նրանք, ովքեր դասավանդել են, բոլոր այն մեծերը, ում հետ դուք շփվել եք, բայց նաև կա կարծիք, որ ամենամեծ ուսուցիչը և վարպետը նաև հանդիսատեսն է, ես վախենում եմ սխալվել, թե ում և ում միջև է եղել այդ երկխոսությունը, բայց երկու դերասաններ մեկ ասել է, սարսափելին, ավելի ճիշտ դժողքը այն է, երբ խաղում ես կիսադատարկ դահլիճի առջև, և մյուսը ասել ավելի լավ կիսադատարկ դահլիճ, քան ավելի լավ դատարկ աթոռներ, քան դատարկ դեմքեր, այսօրվա հանդիսատեսը որքանով նպաստում կամ խթանում է էլ ավելի լավ խաղալուն կամ ոգևորվելուն, կամ որքանով պատրաստ է կրթելու նաև չակերտավոր դերասանին, գոհացնում է այսօրվա հանդիսատեսը դերասանին, թե ոչ։ Գիտեք ինչ, այդ ասվածի մեջ իհարկե ճշմարտություն կա, որովհետև կարող է պատահել դահլիճում լինի մեկ հոգի, որը բավական լինի, որպեսզի դու զգաս մի ամբողջ աշխարի ներկայություն, մի ամբողջ հասարակության քանակը այստեղ կարևոր չէ, և կարող է հակառակը լինել, որ լինել մի ամբողջ դահլիճ, և դու զգաս դատարկություն, որովհետև դերասանը զգում է այդ բաբախյունը, այդ շունչը, այդ կապը, այդ էներգետիկ դաշտը, որը որ ստեղծվում է դերասանի և հանդիսատեսի միջև, և այո, կարող է մեկ հոգի լինել։ Գիտեք ինչ, դա շատ այս թեման, շատ այսպես գլոբալ թեմա է, կարելի միայն այդ թեմայի շուրջ խոսել, ուղղակի ես ասեմ, որ այսօր հանդիսատես կա, որը սիրում է թատրոն, հանդիսատես ունենք, որը գալիս է թատրոն, և երիտասարդություն բոլոր խավերի մեջ հասարակության, այսօր կա կորսված այն հանդիսատեսը, որը այն տարիների, ես չեմ ուզում հիմա տարածվել, այն դժվար տարիների ընթացքում մենք կորցրեցինք, այդ հանդիսատեսը այսօր վերադառնում է թատրոն, այսօր կա այդ հանդիսատեսը, այո, ոչ բոլոր ներկայացումներին, այօրինակ Պերջ Զեյթունցյանի Ոտքի դատարանն է գալիս ներկայացումը, որից հատված մենք դիտեցինք, մենք 88 թվականից խաղում ենք այդ ներկայացումը, 88 թվականից խաղում ենք, և այսօր իսկ
լեփլեցուն դահլիճներով գնում են նույնը հին աստվածները եւ էլի ներկայացումներ կան հին աստվածները մենք խաղում ենք 99 թվականից եւ կան ներկայացումներ որոնք ավելի պակաս հանդիսատես ունեն բայց գիտեք ինչ անկեղծ լինելու համար պետք է ասել որ դա բոլոր ժամանակներում այդպես եղել Եվ թատրոնը երևի բոլորի համար չէ։ Դա արդեն այլ խոսակցություն է։ Իհարկե այլ զրույցի թեմա է, որովհետև իհարկե թատրոնը երբեք չի եղել մասսայական արվեստ։ Մասսայական արվեստ թատրոնը երբեք չի եղել, թատրոնը պատրաստված հանդիսատեսի, պատրաստված հանդիսատեսի վայր է։ Այնտեղ պատրաստ որոշակի պատրաստվածությամբ պետք է գաս թատրոնը նստես այդ աթոռին եւ դիտես։ Մեկ այլ բան է, թե մենք թատրոն ասելով ինչ է նկատի ունենք։ Որովհետեւ այսօր նաեւ խախտվել է այդ թատրոնի, թե որն է թատրոն, այսօր այսօր շոուի են ցույց տալիս, ես չէի ուզենա խորանալ նույնիսկ այդ շոուի մասի, թե դա իսկապես շոու է թե ոչ, որովհետեւ երկու լույս վառել անջատելով շոու չի դեր, դա, բայց շոու են ներկայացնում, ասում են թատրոն, ներկայացնում են խոսակցական ժանր եւ ասում են թատրոն ներկայացնում են անտրիպրիզա եւ ասում են թատրոն թատրոնը շատ կոնկրետ է եւ պետք է նախ որոշել թե թատրոնը որն է եւ նոր դրանից հետո տեսնել թե հանդիսատեսը այո գնում է թատրոն դիտում է այդ ներկայացումները որոնք որ կան եւ ես ուզում եմ կրկնել որ ոչ մի ժամանակ նույնիսկ այն մեր լավ ժամանակներում այն փառահեղ ժամանակներում բոլոր ներկայացումները չէ որ այսպես դռները ջարդել են Եվ դրա համար սա շատ բարդ թեմա է, բայց ես պետք է նաև ասեմ, որ ես այսօր շատ գոհ եմ իմ հանդիսատեսից, ես կարծում եմ, որ իրավունք ունեմ այդպես ասելու, որովհետև կարծում եմ, որ ունեմ այդ հանդիսատեսը, որոնք որ գալիս են, որոնք որ ներկայացումներ, հանդիսատես կա, որոնք որ ներկայացումներ կան, որ դիտել են մի քանի անգամ նույն ներկայացումը, ես շատ գոհ եմ, որ իրենք կան, եւ շատ երջանիկ եմ լինում, երբ լեփլեցուն եմ տեսնում դահլիճները, եւ երախտապարտ եմ իրենք որովհետև առանց իրենց, առանց հանդիսատեսի, առանց ձեզ մեր գործը ավելորդ է և իզուր Ես նայելով ժամացույցին ցավով պիտի նշեմ, որ ըստ երևույթի դուրս կմնա մեր այսօրվա հանդիպումից հին աստվածները Իսկ դա կնշանակի, որ մենք անպայման առաջիկան պիտի նոր հանդիպման առիթ ունենանք Կամ եկեք դիտեք հին աստվածները Կամ այդպես, որովհետև ինչպես նշեցիք, այն միշտ խաղացանկում է եւ շատ պահանջված ներկայացում է Եվ երևի թե այդպես էր պետք, որ թեև խոսքն էլ ամբողջությամբ չէր, բավականին ասելիք դուրս մնաց այնպես ինչպես եւ տեսանյութը Դե միշտ ժամանակը չի հերիքում, ինչպես Հետաքրքիր հյուրերի եւ հետաքրքիր մարդկանց հետ միշտ այդպես աննկատ է անցնում Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ընդունեցիք հրավերը եւ բնականաբար մաղթել նորանոր հաջողություններ, նոր դերեր, անկախ նրանից երազում եք նոր դերերի մասին, թե ոչ, եւ թող ձեր արվեստի երկրպագուների բանակը օրորի մեծանա եւ թատրոնը դա այն, ինչպես ասում են, թատրոններում ավելի շատ արդյունք է թափվել, քան եկեղեցիներում եւ այդ արդյունքները մեզ ազատում են կենցաղային արդյունքներից, ուրեմն թող էլ ավելի շատ մարդիկ գնան թատրոն։ Այո, որովհետեւ թատրոնը դա սրբավայր է, տաճար է։ Բեմը խորան։ Այո, եւ ես շատ կուզեի, որպեսզի այդ գաղափարը կիսեմ բոլորը եւ գիտակցեն իսկապես։ Ես շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ այս հաճելի զրույցին։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսողներ, մեր այսօրվա ժամադրությունը մոտեցավ ավարտին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ծրագրին աջակցող Լուսնի Սոնատ տաքսի ծառայությանը, ուր կարող եք զանգահարել 58 66 99 հեռախոսահամարով։ Աշխատանքի դասական ոչ դասական ոչի մարդկանց համար։ Իսկ մենք կհանդիպենք ուրբաթ օրը ժամը 21:25-ին։ Միջև հաջորդ ժամադրություն։